Հայաստանի ու Եվրոպայի կապերի մասին է այսօր խոսել Ռուսաստանը, մասնավորապես դիտորդների մասին Զախարովան ասել է, որ նրանք լրտեսում են Հայաստանի հարևան երկրներին եւ կայունություն չեն ապահովում։ Դե իսկ Արցախում հայրենական մեծ պատերազմին նվիրված հուշարձանների ոչնչացման մասին հայ լրագրողի հարցից Զախարովան հունից դուրս է եկել։ Նախ նշել է, որ այդ հարցի շուրջ աշխատում են իրենց ադրբեջանցի գործընկերների հետ։ Ապա ինքն է հարցրել, թե ինչու հայկական կողմին չեն հետաքրքրում այլ երկրներում քանդվող այլ հուշարձանները։ Ни разу не слышала и не видела никаких материалов. Ես երբեք չեմ լսել կամ տեսել որևէ նյութ այս հարցի վերաբերյալ։ Ես երբեք չեմ տեսել զանգվածային աջակցություն մեր հիշողության պաշտպանության գործում, այդ թվում՝ ծագումով հայ խորհրդային զինվորների։ Մենք միշտ ամեն ինչ անում ենք նրանց հիշատակը պահպանելու համար։ Մենք ամեն ինչ անում ենք նրանց պղծումից պաշտպանելու համար։ Ինչու այս իմաստով դուք երբեք չեք հարցնում։ Եվ ոչ միայն մեզ, այլև գուցե ձեր սեփական երկրում։ Ինչ համատեղ ջանքեր են գործադրվում այս առումով։ Իսկ Ուկրաինայում ինչ է, Կարմիր բանակում հայկական արմատներով զինվորներ չկային, երբ դիակները Արտաշիրիմում էին, հուշարձաններ էին քանդում։ Մենք հիանալի հասկանում ենք, թե ինչու, ինչ պատճառով և ինչ համատեքստում եք բարձրացնում այս թեման։ Խնդրում եմ, մի արեք դա։ Որոշ չափով արդեն պարզապես սրբապղծություն է դառնում ինձ պարբերաբար նման հարցեր տալը։